Ասենք մենք պարզ չենք արտահայտվում, մեր քաղաքական ուղերձները հստակ չեն, թե մեր նպատակադրումը ինչ է։ Կամ կարող է այստեղ ուրիշ բան խոսում ենք, ես դռնից դուրս են գալիս, հետո ես այնտեղ մեգաֆոնը վերցնում եմ, ասում ժողովուրդ, այն կառավարության նիստում որ ասացինք, դե այդ մոռացանք, ոնց պայմանավորվեցինք, տենց ենք անում։ Չի եղել, չէ՞, այսպիսի գոնե մի հատ դեպք 7 տարվա ընթացքում։ Բայց ոնց է տեղերում տենց բան տեղի ունենում։ Եվ ինչու եմ ես սրա մասին իմանում, որ ասենք մեկ էլ մի քաղաքացի որոշում է ինձ նամակ գրի, ես դրա մասին եմ իմանում։ Էլի ինստիտուցիոնալ պրոբլեմա։ Ինչի ինձ ոչ մի անգամ, ես կներեք, իմ բանը չի հերիքում, ես չեմ կարող ամեն ինչի, կամ կարող է կարամ լավ չեմ աշխատում, որ ամեն ինչի մասին բացարձակապես տեղյակ լինեմ։ Բայց սա ինչ իրավիճակ է, ես չեմ հասկանում։ Դե չի բան անում, չի, ձեր աչքը չի ծակում դա։ Որ ոնց կարա 100 դրամով հող վաճառվի։ Ոնց կարա Հայաստանի Հանրապետությունում 100 դրամով հող վաճառվի։ Եթե 100 դրամով հող է վաճառվում, փակեք այդ, արգելեք։ Համայնք ասում է եկամուտ եմ, իմ եկամուտն եք փակում, մենք կտանք այդ 100 դրամանոց հողի փողը, պետական բյուջեից կտանք, արգելեք, փակեք, ոչ մի հող 100 դրամով մի վաճառեք։ Այս պահից որտեղ 100 դրամով հող վաճառում է, փակեք, եկեք այդ հողի գումարը մենք կտանք, հողն է կմնա համայնքին։ Պարզ եմ ասում, ուղղակի արգելեք։ Ինչ որ ձևերով արգելեք։ Վարչական, ոչ վարչական ձևերով ուղղակի արգելեք։ Ոստիկանությունն, ազգային անվտանգության ծառայությունն, պետական վերահսկողական ծառայությունն, չգիտեմ, մամուլով, սոցիալական ցանցերով արգելեք։ Ես հաջորդ անգամ սենց մի հատ ու պետք է մենք վերադառնանք, տեսնենք ինչ է տեղի ունեցել, չենք կարող ասենք, լավ, անցած տարի ա եղել, խառն ենք եղել, դա հաշիվ չի։ Ոչ, ամեն ինչը հաշիվ է։